Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի բակալավրիատի և մագիստրատուրայի 42 շրջանավարտներին այսօր ավարտական դիպլոմներ են հանձնել էկոնոմիկայի նախարար Արծիկ Մինասյանը և համալսարանի ռեկտոր Արամ Սիմոնյանը։ Տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի դեկան Հայկ Սարգսյանի խոսքով ֆակուլտետում ամեն ինչ արվում է, որպեսզի ուսանողները ստանան լիարժեք կրթություն։ Ֆակուլտետի նախկին ուսանող էկոնոմիկայի նախարար Արծիկ Մինասյանը նկատել է, որ համալսարանից է սկսվում հենց տնտեսության զարգացումը։ Այստեղ ակադեմիական պրակտիկ գիտելիքներ եք ձեռք բերում, բայց շատ ավելի կարևոր է, որ իրական կյանքում դրանք փորձարկելով զարգացում ապրեք ձեր մասնագիտության մեջ, ասել է Արծիկ Մինասյանը։ ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանի խոսքով շրջանավարտները պետք է համալսարանից դուրս գան իրենց երկրի համար պետքական մարդ լինելու ձգտումով, այլապես ուսման տարիները զուտ ժամանցի կվերածվեն։ Ավելենք, որ տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետն այս տարի ավարտել են 400 շրջանավարտներ։ Հայաստանի տնտեսությունը պետք է հիմնված լինի սոցիալական, շուկայական, տնտեսական կարգի վրա, ապահովելու համար սոցիալական արդարությունը բոլոր ուղղություններով։ Այստեղ է, որ մենք ձեր հետ միասին ունենք շատ լուրջ անելիք կառուցելու այդպիսի տնտեսություն, առանց որևէ նեղ խմբային անձնական փոքր շահեր հետապնդելու։ Ես այդ նվիրումը ձեզ ցանկանում եմ։ Ես ցանկանում եմ, որ դուք ստեղծագործական միտք զարգացնեք, որտեղ էլ որ աշխատելուց լինեք։ Այդ ստեղծագործական միտքն է, որ ձեզ պիտի զատի մյուսներից։ Մենք փորձում ենք ունենալ լավ դասախոսներ, որ այդ լավ դասախոսները տան լավ տնային աշխատանքներ, լինի հետադարձ կապ, և սա է ճանապարհը։ Ես չեմ խոսում ենթակառուցվածքների մասին, որովհետև դրանք ընդհանուր են ամբողջ համալսարանի համար։